2018-ի հեղափոխությունից հետո Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնից ազատված եւ գլխավոր ռազմական տեսուչ նշանակված գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը օրերս հեռացել է նաեւ վերջին պաշտոնից, ինչից հետո այսօր ասուլիսին ներկայացրել է իր տեսակետը, թե ինչու հայկական ուժերը պարտություն գրեցին Արցախում։ Չի կատարվել պատշաճ զորահավաք, գնվել է սխալ զինտեխնիկա, զինված ուժերում կրճատվել է մարտավարական եւ ավելացել Հակոբյանի խոսքով թուղթ ստորագրող կամ օպերատիվ օղակ։ Բացի այդ, նրա պնդմամբ անձամբ վարչապետի հրամանով բանակը համալրելու փոխարեն կամավորներին են ուղարկել առաջնագից։ Եվ կա զորահամալրում, որը որոշակի ժամանակ է պահանջում, գումարտակներ մինչև 5 օր ժամանակ է պետք, որպեսզի իրենք սովորեն պատերազմի ներդաշնակվեն։ Այդ ժամանակը դրա համար է տված, որ որոշակի զինվորական գործը իրենց հիշեցնելու, մարզելու համար։ Եվ մեր զորահավաքը չի կատարվում։ Դրան պատասխանատուն երկրի ղեկավարն է պաշտպանության նախարարը, զինվորական կոմիսարիատը եւ տարածքային կառավարման նախարարը, ոչ գլխավոր շտաբպետը։ Ամսի 30-ի դուրսամ Արցախի Հանրապետության իր լրահամարման պլանը իրականացրել 78%-ը, Հայաստանի Հանրապետությունը իրականացրել 52%։ Մովսես Հակոբյանի պնդմամբ վարչապետ Փաշինյանը պատերազմի երրորդ օրը կանգնեցրել է բանակի լրահամալրման, Հակոբյանի խոսքով շատ բարդ գործընթացը, եւ մարտադաշտ ուղարկել կամավորներին։ Չեն կարա հերքեն, որտեղ պաշտոնատար անձի ովքեր պատասխանատու են այդ գործընթացի համար, որը գիտեն, որ գալու ժամանակ եւ սրամար պատասխան պիտի տան այդ գործառույթը չիրականացնելու համար, լապիսանալի ոնց հայեր։ Ձայնագրել են։ Ձայնագրել են։ Խոսակցությունը թե հրամանտալով։ Խոսակցությունը։ Խոսակցությունը։ Կա, այսինքն դա։ Այո։ Արցախ կամավոր մեկնած զինվորները Հակոբյանի խոսքով փայլուն մարտական ոգի ունեին, սակայն խնդիրներ են ստեղծել մարտադաշտում։ Նախկին գլխավոր շտաբի պետի խոսքով պատերազմի 5-րդ օրը Արցախում առաջնագծերից փախած արդեն 1500 մարդ է եղել։ Մեր հարցին, թե արդյոք նրանք բոլորը կամավորներ էին, թե կանոնավոր բանակի ներկայացուցիչներ, Հակոբյանը չպատասխանեց։ 5-րդ օրը Արցախում արդեն 1500 ոգի մարդ ունեիք փախած, որոնք իզալացվել են տարբեր տեղ, որ չվերադառնան Հայաստան եւ խուճապ չառաջացնեն։ Տարբեր զինվորակներ բացատրական աշխատանքներ են դրանց հետ տարել, որպեսզի մի մասին հետ վերադարձնեն բանակի շարքերը։ Հայաստանի բոլոր անհաջողությունները սկսվել են զինված ուժերի պատերազմին պատրաստվելու քայլերից, ասում է Հակոբյանը, շղթայում եղած սխալների թվարկումը սկսելով 2018-ին իրեն գլխավոր շտաբի պետի պաշտոնից ազատելուց։ Ինձ ազատելը պաշտոնի նշանակել այլ պաշտոնի, նոր գլխավոր շտաբպետի հետ ինձ հետ կքննարկի եւ կնշանակի։ Բացատրեցի, զրույց մեր մեջ չի եղել։ Որ իմացա ով է նշանակել, այսպես արտահայտություն եմ արել, որ ինքը չի կարա հերիք։ Դուք նշանակել եք զինված ուժերի գլխավոր շտաբպետին ամենից անպատրաստ գեներալին։ Խոսքն Արտակ Դավթյանի մասին է, որ գլխավոր շտաբը ղեկավարել է 2018 թվականի մայիսից մինչև 2020 թվականի հունիս։ Ըստ Հակոբյանին, այդ ընթացքում փոփոխությունների է ենթարկել իր օրոք մշակված զինված ուժերի բարեփոխումների ու սպառազինության եւ ռազմական տեխնիկայի զարգացման պլանները։ Ավելացրել են օպերատիվ օղակը կրճատել իսկական կռվողներին։ Գլխավոր շտաբի եւ պաշտպանության նախարարության ազնակազմի թվականակը ավելացրել է 95%-ով, համարյա կրկնապատկվել է։ Դա 18 թվականի մայիսի ձեզքով։ Այո։ Սխալ է եղել նաև Սու-30-ների ձեռքբերումը, որի զինամթերքը, ըստ Հակոբյանի, ավելի ուշ չի վաճառվել Հայաստանին։ Մենք դիմել ենք Պաշտպանության նախարարություն այս եւ մյուս հարցերում պարզաբանումներ ստանալու համար։ Նրանք խոստացել են գրավոր անդրադառնալ Մովսես Հակոբյանի հայտարարություններին։ Եվ չի կարա այսօրվա իշխանությունը հերքի, որ ինքը զենք ա ձեռք բերել, չկարդալով Ռուսաստանի կառավարության որոշումը, որ զինամթերքը իրենց չեն վաճառել։ Մովսես Հակոբյանը նաև տեղեկացրեց, որ վերջին 2.5 տարում զբաղեցրած պաշտոնից հեռանալու որոշում վաղուց էր կայացրել, սակայն պատերազմի սկսվելուց հետո սպասել է մինչև այն ավարտվի, ինչից հետո հրաժարականի դիմում է ներկայացրել։ Պատերազմի ընթացքում իմ որոշումս վնասահասցնել զինված ուժերին եւ որոշել եմ սպասել մինչև պատերազմի ավարտը։ Եվ չնայած այդ ընթացքում ես այդ որոշումը կայացրել եմ, բայց շարունակել եմ
իմ հնարավորության սահմանները աջակցել բանակին իմ խորհուրդներով։ Հակոբյանը նաև նշեց, որ վարչապետ Փաշինյանը պատերազմը սկսելուց հետո 3 օր շարունակ կապ չի հաստատել Հայաստանի ռազմավարական գործընկեր Ռուսաստանի նախագահի հետ, ինչը նա անթույլատրելի համարեց։ Սակայն նշենք, որ եւ Հայաստանի վարչապետի պաշտոնական կայքում, եւ Կրեմլի կայքում պատերազմի առաջին օրը սեպտեմբերի 27-ին տեղի ունեցած հեռախոսազրույցի մասին տեղեկություն հրապարակված է։ Վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորքյանը արձագանքել է Հակոբյանի հայտարարություններին, նշելով. Վարչապետի հասցեին Հակոբյանի հնչեցրած մյուս մեղադրանքներն ունեն ճշտության նույնպիսի աստիճան։ Ամեն դեպքում կարծում եմ Հայաստանի իրավապահ մարմինները պետք է քննեն պարոն Հակոբյանի արած բոլոր հայտարարությունները եւ դրանք պետք է հատիկ-հատիկ պարզաբանվեն եւ գնահատականի արժանանան։ Լիազորված եմ տեղեկացնել, որ Հայաստանի վարչապետը իր հասցեին պարոն Հակոբյանի հնչեցրած բոլոր մեղադրանքները համարում է մտածածին, անհեթեթ եւ ըստ պատեհության կանրադառնա դրանց։ Հայաստանի գլխավոր դատախազը Հակոբյանի ասուլիսի տեսագրությունն ուղարկել է հատուկ քնչական ծառայություն փաստերը ստուգելու և իրավական գնահատականի արժանացնելու համար։